Տանկի, գիտեք, որ շատ բարդ եւ անսպասելի ժամանակներ եւ իրավիճակներ ունեցան եւ այսօր մեր ամենամեծ մարտահրավերը, որը հավելյալ առաջացել է ոստիկանության գործառույթներում, կորոնավիրուսի համավարակն է եւ իհարկե վերջին 3 ամիսներին ոստիկանությունը այս առումով շատ ծանր աշխատանք է կատարել, ըստ էության անդադար աշխատանք, եւ այդ աշխատանքի արդյունքում շատ մեծ էներգիա է սպառվել եւ ընդգալումներ են փոխվել, բայց ես էլի ուզում եմ ասել, որ առաջիկայում էլ համավարակի հաղթահարման գործում էական է լինելու ոստիկանության աշխատանքի որակը, ինչքան էլ հասկանալի է, որ իսկապես ոստիկանության ողջ անձնակազմը հյուծման եզրին է գտնվում և պետք է նոր էներգիա հաղորդել, ինչքան էլ դա անհնար թվա, և ես շնորհավորելով պարոն Ղազարյանին, ոստիկանության պետի պաշտոնում նշանակվելու առիթով, ուզում եմ ասել, որ ամենաառաջին խնդիրը համարում եմ նրա այդ էներգիայի հաղորդելը և ոստիկանությանը նոր լիցք տալը համավարակի դեմ պայքարի կամ ավելի ճիշտ հակահամաճարակային կանոնները պահպանելու առումով։ Իհարկե հույս ունենք և համոզված ենք, որ համավարակը ժամանակավոր է և համոզված ենք, որ մենք այն կհաղթահարենք շատ շուտով կամ մի փոքր ուշ, բայց ոստիկանության գործառույթները շարունակում են բոլոր իրավիճակների համար առանցքային մնալ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգի և մարդու իրավունքների պաշտպանության, սեփականության անվտանգության պահպանության առումով, բայց կրկին ուզում եմ ասել, որ այս բոլոր գործառույթները խտացնելով ես կարող եմ գալ հետևյալ ձևակերպումը. Ոստիկանության աշխատակիցը, ոստիկանության համազգեստը պետք է յուրաքանչյուր քաղաքացու առաջացնի պատկառանքի զգացում, յուրաքանչյուր քաղաքացու համար պետք է ունենա խիստ զգաստացնող նշանակություն և մյուս կողմից ոստիկանության համազգեստով մարդ տեսնելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իրեն զգա պաշտպանված։ Ոստիկանության համազգեստով մարդ տեսնելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ մարդուն պետք է ընկալի որպես յուրայինի, որպես մերձավորի, ում աներկվա առանց կասկածելու կարելի է դիմել սեփական խնդիրները, իհարկե անվտանգության և իրավունքի հետ կապված խնդիրները լուծելու առումով։ Սա մեծագույն խնդիրն է, որը մենք պետք է լուծենք։ Գիտեք, ընդհանրապես 3-րդ հանրապետության պատմության մեջ այս խնդիրը միշտ ունեցել է բարդություններ։ Երբեմն եղել է, որ պատկառանքի դոզան եղել է չափից շատ սահմանակցելով վախի և սրանից գխող նեգատիվ այլ զգացումների հետ։ Երբեմն եղել է, որ պոզիտիվը այնքան շատ ա եղել, որ ընդհանրապես այդ ձգվածության և զգաստության զգացումը չափից ավելի քիչ է եղել։ Եվ իրականում սա ամենաբարդ խնդիրն է, եկեք խոստովանենք, որ չկա շատ ճշգրիտ բանաձև և մենք գիտենք, այ որ 1-2-3 հայլերը արեցինք, միանգամից ես հարցը լուծվելու է։ Սա պահանջում է երկարատև հետևողական աշխատանք, գիտելիքի, փորձի վրա հիմնված աշխատանք, և պարոն Ղազարյան, ձեր խնդիրն է այդ աշխատանքը կատարել, և իսկապես սա կարևոր նշանակություն ունի,
որովհետեւ ոստիկանությունը վարչապետին ենթակա մարմին է եւ ոստիկանության գործունեությունը ոստիկանության գործունեության եւ աշխատանքի որակը ըստ էության ուղիղ կապվում է երկրի ղեկավարի եւ քաղաքացու հարաբերությունների հետ ըստ էության Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը որը ամենաշատ տարածված եւ ամենամեծ թվով մարդկանց հետ առնչություն ունի ըստ էության յուրաքանչյուր ոստիկան իրեն պետք է ընկալի որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի ներկայացուցիչ ով շփվում է ժողովրդի քաղաքացու այդ թվում հանցագործների եւ իրավախախտների հետ հանցագործները շփման ընթացքում պետք է զգան դաժան ուժեր եւ չսասանվող ձեր օրինապահ քաղաքացիները պետք է զգան թիկունք ամրություն վստահություն եւ պաշտպանվածություն այս խնդիրն է որ պետք է լուծվի եւ ես համոզված եմ նաեւ որ մենք ունենք բավարարական եւ հետեւականություն այս խնդրի ճանապարհով հետեւից մինչեւ վերջ գնալ Եվս մի հանգամանք, որ ես ուզում եմ ասել, ինչ ասցի նաև ազգային անվտանգության ծառայությունը։ 2018 թվականի վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ինձ համար շատ կարևոր խնդիր է եղել ուժային կառույցների եւ մասնավորապես ոստիկանության կայունությունը։ Ես չեմ ցանկացել եւ շատ ուրախ եմ դրա համար։ Չեմ ցանկացել հեղափոխության ձեզ հայտնի իրադարձություններից հետո նաև նախկին երկարատև շրջանի իրադարձություններից հետո վարչապետի պաշտոնը ընկալելով Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կամ ոստիկանության որևէ աշխատակցի ընկալել որպես բարիկադների կամ փշալարի այն կողմում գտնվող մարդ։ Եվ դուք բոլորը վկայեք, որ այդպիսի վերաբերմունքի որևէ նվազագույն անգամ դրսևորում չի եղել եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր աշխատակիցները ստացել են այդ շանսը, այդ հնարավորությունը դիրքավորվել նոր Հայաստանի նոր իրողություններին, նոր արժեքներին եւ նոր նպատակներին։ Եվ հիմա ժամանակն է ամփոփել ով ինչպես է օգտագործել այդ հնարավորություն։ Եվ հաջորդ կարևոր խնդիրը քաղաքազարեն հենց սա է։ Ի վերջո տեսնել այդ օգտագործված, տրված հնարավորությունը ով ինչպես է օգտագործել։ Ես էլի հայտնի մի առիթով ես վերջերս ասացի, ուղղակի հիշեցի հիմա, կա նոր կտակարանային հայտնի այդ էլի 10 մնասի առակը երբ որ տրվում է հնարավորությունը եւ գալիս է հնարավորությունների արդյունքները ամփոփելու ժամանակ։ Եվ ես ուզում եմ ասել, որ բոլոր այն մարդիկ, ովքեր օգտագործել են այդ հնարավորությունը, օգտվել են այդ հնարավորությունից եւ տվել են կոնկրետ արդյունքներ, իրենք պետք է տեսնեն, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պաշտոնեական առաջխաղացման, գնահատված լինելու, խրախուսման, բոլորովին նոր սկզբունքներ են գործում։ Չկա ծանոթ, չկա ընկեր, չկա բարեկամ, չկա թիկունք, չկա առանց թիկունք, կա աշխատանք, կա պրոֆեսիոնալիզմ, կա նվիրվածություն։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր գնացել են այս ճանապարհով, նրանք պետք է գնահատված զգան նրա իրենց, բոլոր այն մարդիկ, ովքեր քաղաքական վերաբերմունք են ցուցաբերել այս ճանապարհին, պետք է գնան իրենց ճանապարհով։ Նրանք այլևս անելիք չունեն Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Իհարկե նաև այս ընթացքում պետք է շատ զգուշ լինել, շատ ճշգրիտ լինել, թացը չորի հետ չխառնելու համար, բայց վերջնական արդյունքը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ոստիկանության արդյունավետության բարձրացումը,
իշա Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության ժողովրդի, իշա Արցախի Հանրապետության, իշա ընդհանրապես մեր ազգի եւ մեր ապագայի։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել պարոն Սարգսյանին կատարված աշխատանքի համար։ Մենք իրար հետ կվերլուծենք այս ընթացքում տեղի ունեցածը, կատարված աշխատանքը, այն ինչ ստացվել է, այն ինչ չի ստացվել, եւ հույս ունեմ, որ կգանք ընդհանուր եզրակացությունների։ Պարոն Ղազարյան, ես եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ այս նշանակման կապակցությամբ եւ ուզում եմ հաջողություններ մաղթել, եւ հենց սկզբից ամենակարևոր խնդիրը պետք է կենտրոնանալ հակահամաճարակային կանոնների պահպանման եւ այս համատեքստում ոստիկանության ծառայության որակի արագ նկատելի բարելավման վրա։ Եվ այս առումով կարծում եմ, պարոն Սարգսյան, այս ընթացքում արդեն մի քանի ամիս մենք իրար հետ մշտական հաղորդակցության եւ քննարկումների մեջ ենք, նաեւ պրոբլեմների գույքադրման, եւ ես կարծում եմ, որ շատ ճիշտ եւ պատեհ կլինի, որ այս ընթացքում կուտակված ամբողջ ինֆորմացիա, բովանդակությունը դուք փոխանցեք ոստիկանության նորանշանակ պետին, որպեսզի հնարավորինս արագ այս ընթացքում նաև մեր արձանագրած խնդիրները եւ հնարավոր լուծումները կարողանան հնարավորինս արագ կյանքի կոչել։ Այսքանը, շնորհակալ։ Բարոյական պաներ,